Նախ ամոթալի է, որ այս պատերազմից հետո հայ ժողովուրդը հանդուրժում է այն մարդուն, ով որ պատերազմը բերեց Արցախ, պատերազմը բերեց Հայաստան, դարձավ այդ պատերազմը հազարավոր երիտասարդների մահվան պատճառ, մահ, որը չտվեց հաղթանակ, մահ, որը չտվեց հայրենիք, այլ դարձավ նաև դրա կորուստ. Եվ հայ ժողովուրդը հանդուրժում է արդեն 1 տարի այդ մարդուն, դա անպատվություն է։ Նրա պաշտոնավարումը առաջի օրից սկսած 2018 թվականի մայիսի 8-ից, այդ չարաբաստիկ օրվանից սկսած, դա ողբերգություն է, որ հայ ժողովուրդը բռնեց ողբերգության կործանման ճանապարհը։ Իսկ վերջին 1 տարին արդեն անպատվություն է հանդուրժել նման ղեկավարի, ցանկացած կարգավիճակում հանդուրժել է, դա անպատվություն է, և դա որևէ բացատրություն ունենալ չի կարող։ Այս պատերազմը բերվել է Արցախ և Հայաստան Նիկոլ Փաշինյանի կողմից։ Տեսեք, դուք ձեր ոսկե նախաբանում ասում եք, որ շատ զինվորականներ մտածում էին, որ նրա ղեկավարությամբ հնարավոր չի հաղթել։ Դա ոչ թե կանխազգացում էր, թե որևէ դավաճանական գործարքի, որը կարծում եմ ինչ-որ մի հետապում նաև կապացուցվի, այլև պարզ զգացողություն է, մարդը, որը որ խաղաղ պայմաններում չի կարողանում երկիր կառավարել, սովորական իրավիճակում չի կարողանում երկիր կառավարել, նա ոնց կարող է երկիրը կառավարի արտակարգ պայմաններում, ռազմական դրության պայմաններում։ Ի վերջո կառավարելը դա ամեն մարդու ունակություն չի, ասենք յուրաքանչյուր մարդ ունակությունների, ֆիզիկական, ինտելեկտուալ ունակությունների որոշակի ծավալ ունի, այսինքն եթե ես հիմա կանգնեմ 260 կիլոգրամանոց ծանրացողի առաջ, չեմ կարող դա ես վեր բարձրացնել, դա իմ ֆիզիկական կարողություններից վեր է։ Հիմա այս մարդու ինտելեկտուալ կարողությունները ոչ թե պետություն ղեկավարելու, այլ մի հասարակ 5 հոգանոց կոլեկտիվ ղեկավարելու չի բավարարում։ Մարդը ոչ նորմալ ընտանեկան դաստիարակություն ստացել, ոչ նորմալ կրթություն ստացել, ոչ շարունակական կրթական որևէ ծրագրում ա եղել, ոչ վերապատրաստում ա անցել, ոչ արտասահմանում ա եղել, ոչ սոցիալական շփումների միջավայր ա ունեցել, նա ով ա, ոնց կարա նա պետություն ղեկավարի, առավել ևս ռազմական դրության պայմաններում։ Տեսեք հլը փաստերը, որոնք ի վերջո պետք ա իհայտ գային և իհայտ են եկել միայն այն ինչ որ մեր տրամանդրության տակ ա հրապարակային հարթակից, ինչ խայտառակ եզրահանգումների հիմք են տալի մեզ։ Տեսեք, Իլհամ Ալիևը և Վլադիմիր Պուտինը երկուսն էլ հայտարարել են, որ պայմանավորվածությունը ձեռք բերվե հոկտեմբերի 7-ին ռազմական գործողությունները դադարեցնելով վերաբերում։ Ակնհայտ էր, որ հոկտեմբերի 7-ին դադարեցնելով մենք ունենայինք շատ ավելի շահեկան պայմաններ, քան ունեցել ենք նոյեմբերի։ Հիմա ինձ հետաքրքիր է, էլի, ասենք այն ծնողները, հարազատները, ում զավակները, որ զոհվել են հոկտեմբերի 7-ից հետո, չեմ ասում մինչև հոկտեմբերի 7-ը, հոկտեմբերի 7-ից հետոյի հարազատները ինչ են մտածում, իրենց երեխաները ում որոշման հետևանքով են զոհվել, որովհետև այդ հայտարարությունը ստորագրած 3 հոգուց 2-ը ասում են, որ մենք հոկտեմբերի 7-ին էլ ենք պատրաստ ստորագրել ավելի մեղ պայմաններով, և ասում են, որ մենք նաև դեմ եղել, ընդ որում նաև դեմ այղ ասպավոր ոչ, մենք շարունակում ենք կրվել, այն դեպքում, երբ որ իր զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, որը ռազմական գործողությունների պատասխանատունը, դեռևս հունիսի 8-ին իրան ասել է, ամեն ինչ արեք, որ պատերազմ չսկսվի, իսկ եթե սկսի, մեր ունակությունները բավարարեն ընդամենը 4 օրվա դիմակայության, հիմա հոկտեմբերի 7-ին 4 օրը վաղուց անցել է, այդ պատերազմը սկսել է, ու հոկտեմբերի 7-ին իրան ասում են դադարեցրու պատերազմը, ես ասում եմ, չէ, մենք կռվում ենք, ո՞ւմ հետ ես կռվում, այնգեր, եթե կռվողդ քեզ վաղուց ասել է, 4 օրից ավել ես չեմ կարող կռվել։ Բայց այս հարցերի պատասխանը ոչ մեկը չի ուզում լսի, որևէ մեկը չի ուզում ստանա։ Հոկտեմբերի 7-ին իրան առաջարկվել է պատերազմ կանգնացնել, հոկտեմբերի 21-ին պատերազմի ամենա թեժ շրջանում, երբ որ եղել են արդեն հազարավոր զոհեր, ձեռ առնում մարդկանց,
ձեռը առնում պատերազմի մասնակիցներին։ Հիշեք այդ 6 կետանոց ինստրուկցիան, որ կառավարության կայքում դրած էր, իրա Facebook-յան էջին դրած էր։ Ձևավորում եք 30 հոգանոց ջոկատ, երկրորդ, ընտրում եք ջոկատի հրամանատար, երրորդ, գնում եք ջոկատի հրամանատարի հաշվառման վայրի զին կոմիսարիատ, չորրորդ, 7-օրյա, չգիտեմ ինչքան մարզումներ եք անցկացնում մոտակա զորանոցներից մեկում, 5-րդ, մեկնում եք առաջնագից, 6-րդ, հաղթում եք։ Պատկերացնում եք, սա պատերազմի ամենաթույն շրջանում պարտվող պետության ղեկավարի պաշտոնական հաղորդումն է, թե ինչպես պետք է մասնակցել ռազմական գործողություններին։ Եվ սա այն դեպքում, երբ որ պատերազմի առաջին օրը ոչ թե ընթացիկ իրադարձությունները հաշվի առնելով, այլ հենց պատերազմը սկսելու նույն օրը հայտարարվել է ռազմական դրություն Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ, և հայտարարվել է համընդհանուր զորահավաք, ոչ թե մասնակի, այլ համընդհանուր։ Սա նշանակում է, որ ըստ զորահավաքի առաջադրանքի և պլանի 20-ից 55 տարեկան արական սեռի բոլոր քաղաքացիները ենթակա են զորակոչի ըստ առաջադրանքի, ըստ հաշվառման վայրի, ըստ իրենց կարողությունների, ըստ խնդրի։ Իսկ ասում է, քաղաքապետեր և գյուղապետեր, ձևավորեք կամավորական ջոկատներ և գնացեք ռազմաճակատ։ Ջոկատ ձևավորել այդքան հեշտ է, հրամանատար լինել այդքան հեշտ է, զինվորական լինել այդքան հեշտ է։ Պատկերացնում եք այս անլուրջ վերաբերմունքը։ Հոկտեմբերի 19-ից հետո նա անվտանգության խորհրդի ոչ մի նիստ չի անցկացրել։ Ռուսաստանում ավելի շատ անվտանգության խորհրդի նիստ է եղել Ղարաբաղի հարցը քննարկելու, քան Հայաստանում։